Այս օրերին Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցությունը Հայաստանում հավատի, սիրո և ծառայության 100 տարվա ժառանգություն խորագրի ներքո նշում է հիմնադրման 100 ամյակը 1918-2018 թվականներ։ Ընկերակցությունը ստեղծման առաջին իսկ օրվանից ներգրավվեց տարբեր երկրներում համգրվանած և բազում խնդիրներ ունեցող հայ ժողովրդի մասին հոգ տանելու սրբազան գործի։ Ավետարանչականի բոլոր ծրագրերն իրագործվում են շնորհիվ հազարավոր անձանց անսակարգ ծառայության և նրանց նվիրումի, ջանքերի և նյութական նվերների։ Նրանցից շատերն այսօր ընկերակցության գործադիր տնօրեն Զավեն Խանջյանի գլխավորությամբ այստեղ դահլիճում են և մենք նրանց ծառայության և աշխատանքի համար հայտնում ենք շնորհակալություն և ասում բարի գալուստ Հայաստան։ Ընկերակցության բազմապիսի և բազմաբովանդակ ծրագրերում հաստատուն տեղ ունեն մշակութային ծրագրերը, որոնցում ընդգրկված երեխաները, պատանիներն ու երիտասարդները սիրով մասնակցում են իրենց նախընտրած գեղարվեստական կոլեկտիվներում, ձևավորում և զարգացնում իրենց ընդունակությունները, անցնում որոշակի խրցման ճանապարհ, որի գլխավոր համգրվաններից կարելի է համարել նաև այսօրվա համերգը։ Վստահ եմ հիշում եք, որ հին ազնվական ընտանիքներում Սուսերամարտի ասպետական արվեստին զուգահեռ սովորեցնում էին նաև գեղեցիկ արվեստներ։ Այդպիսի ընտանիքների զավակները դառնում էին հասարակության սերուցքը և հենց սա է շարժառիթը, որ ընկերակցությունը շատ մեծ նշանակություն է տալիս գեղագիտական դաստիարակությանը։ Մինչ համերգի սկսելը, լսենք Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցության Հայաստանի ներկայացուցիչ Հարութ Ներսիսյանին։ Հայ ավետարանչական ընկերակցությունը կհավատա, որ յուրաքանչյուր անձ Աստված ստեղծած է հատուկ տաղանդներով կարողություններով։ Եվ մեր կարևոր նպատակներից է այդ տաղանդները քաչալերել, այդ կարողությունները քաչալերել, որպես յուրաքանչյուր անձ իր ներուժին հասնի։ DNA believes that each person is created in God's image, is endowed with special gifts, talents, and abilities. And it is our goal to help each individual develop their skills to reach their potential. Վայդ նպատակով որ շատ տարբեր ծառայություններ ունեն, և մենք շատ ուրախ ենք ձեզ այսօր մաղուցելու Արմավիրի հայ ավետարանչական ընկերակցությանը և Հայաստանի ավետարանչական ընկերակցությունը երաժիշտներին, որոնք մեզ պիտի ուրախացնեն, մեր հոգիներուն սնունդ պիտի դան իրենց արվեստով։ Շնորհակալ եմ, բարիկալուս և բարի վարելուն բոլորիս։ Ты моя нить.